Հաղորդավարարաջ Մուրադյանն առաջին անգամ հրապարակել է դստեր լուսանկարը, շնորհավորելով վերջինիս ծննդյան տարեդարձը։ Նա մասնավորապես գրել է. «Արդեն մեկ տարի է, ես ու մամատ մեզ համար առաջնային ենք դարձրել քո գոյությունը. Մի տարի առաջ քո լույս աշխարհ գալուց հետո, երբ մամատ վերականգնվում էր ու ես քեզ պիտի առաջին անգամ լողացնեի, ծնկներս թուլացան. Ձեռքերիս մեջ ուժ չմնաց, բայց դա մի քանի վայրկյան էր, դրանից հետո ես ամենաուժեղը դարձա. Մաման մեզ միացավ մի քանի ժամից, որ մենք միասին քեզ ծանոթացնենք աշխարհին. Այդ ընթացքում մաման ու ես կարծում էինք, որ քո ու այս մոլորակի այլ բնակիչների վիրտուալ ծանոթությունը պետք է հետաձգել այնքան, որքան հնարավոր է. Հիմա ժամանակն է. Այս աշխարհում դու անմնացորդ քեզ սիրող երկու մարդ ունես, ես ու մամատ. Մնացածների սերն ու հարգանքն էլ պիտի վաստակես. Մենք կողքիդ ենք, մնացածը քո անելիքն է. Ծնունդդ շնորհավոր, իմ աղջիկ», գրել է հաղորդավարը, իսկ մեկնաբանությունների դաշտում հետևորդները շտապել են շնորհավորել և լավ բարեմաղթանքներ հղել ընտանիքին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։